Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քննարկում ենք հարցահամար 29 հանրային խորհրդի մասին օրենքում լրացումներ և փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու մասին հարցազեկուցող արտադրության նախարարի տեղակալ Արմենուհի Հարությունյան, համեցեկտիկին Հարություն։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր հաստատմամբ եմ ներկայացնում հանրային խորհրդի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Այս նախագիծը նույնպես պատմություն ունի, ներկայացված նախագծի մշակումը առաջին հերթին բխում է հենց անցումային արդարադատության և փաստահավաք գործունեության իրականացման վերաբերյալ քաղաքական խոստումից, որը իր արտացոլումն է գտել և նախատեսվել է դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունում, ինչից ելնելով նաև այս նախագիծը մշակվել է։ Երկար ժամանակ տարբեր ձևաչափերով քննարկվել է նախագիծը, ինչպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, այնպես էլ միջազգային փորձագետների, մարդու իրավունքների պաշտպանի և այլ պետական մարմինների հետ։ Նախագծի հիմնական նպատակը հանրային խորհրդի կազմում ձևավորելն է փաստահավաք գործունեություն իրականացնող հանձնաժողով, որը կուսումնասիրի Հայաստանի Հանրապետությունում անկախությունից ի վեր 1991 թվականի սեպտեմբերի 21-ից մինչև 23 թվականը ներառյալ ժամանակահատվածում որոշակի մարդու իրավունքների հիմնարար և պարբերաբար խախտումները և դրանց վերաբերյալ կազմի փաստահավաք զեկույց։ Փաստահավաք հանձնաժողովի կողմից ուսումնասիրվող դեպքերը և իրադարձությունները ներառելու են համապետական և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների և հանրաքվեների կազմակերպումը և անցկացումը, հետընտրական գործընթացներում տեղի ունեցած քաղաքական հետապնդումները, պետության կարիքների անվան տակ, ինչպես նաև հանրության գերակշահերի ապահովման նպատակով սեփականության օտարումները, անձանց սեփականության իրավունքից զրկելու այլ դրսևորումները, ոչ մարտական պայմաններում զինծառայողների մահվան դեպքերը, հավաքների ազատության իրավունքների խախտումների դեպքերը։ Իր առջև դրված նպատակների իրականացման համար փաստահավաք հանձնաժողովն իրականացնելու է տարբեր գործառույթներ, օրինակ տեղեկությունների հավաքագրում, նյութերի ուսումնասիրություն, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների հետ հանդիպումներ, հանրային լսումների կազմակերպում, հարցազրույցների անցկացում և այլն։ Հանձնաժողովը իր գործունեության արդյունքում կազմելու է միջանկյալ և եզրափակիչ զեկույցներ, որոնցից վերջինը կազմվելու է փաստահավաք հանձնաժողովի ողջ գործունեության և դրա արդյունքների ամփոփման նպատակով։ Եզրափակիչ զեկույցը փաստահավաք հանձնաժողովը պարտավոր է հրապարակել կազմավորումից հետո 2 տարվա ընթացքում, սակայն հնարավորություն ունի ևս 1 տարով իր որոշմամբ երկարաձգելու այդ զեկույցը ներկայացնելու ժամկետը։ Զեկույցը մշակվելուց հետո ներկայացվելու է կառավարություն։ Վերջինիս իրավասությունների շրջանակներում համապատասխան բարեփոխումներին ուղղված արդեն ռազմավարություններ և գործողությունների ծրագրերի նպատակահարմարությունը ուսումնասիրելու և որոշումներ կայացնելու համար։ Փաստահավաք հանձնաժողովը կազմված է լինելու 7 անդամից, որոնք ընտրվելու են հանրային խորհրդի կողմից, ներգրավվելու են մասնագիտական աշխատանքի փորձառություն ունեցող անձինք, իրենց ոլորտի հեղինակավոր մասնագետներ են կամ հանրային հեղինակություն ունեցող անձինք են, ինչն է կարևոր, տվյալ անձինք երբևէ պետք է զբաղեցրած չլինեն քաղաքական պաշտոն, իրենց գործունեության ընթացքում դրսևորած պետք է լինեն քաղաքական չեզոքություն և զսպվածություն, ընդ որում թեկնածու առաջադրվելու են հասարակական կազմակերպությունների կողմից։ Միևնույն ժամանակ փաստահավաք հանձնաժողովի ձևավորման գործընթացը հանրության համար ավելի վստահելի դարձնելու համար օրենքի ուժով հանրային խորհրդի գործող կազմը, ներկայումս գործող կազմը ծրվելու է և ձևավորվելու է նոր խորհուրդ, որն էլ իր հերթին կձևավորի հանձնաժողովը։ Օրենքն ուժի մեջ մտնելուց երամսյա ժամկետ է նախատեսվում նոր հանրային խորհուրդ ձևավորելու համար։ Եթե թույլ կտաք մի լրացում էլ, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, գիտեք 2011 թվականի սահմանադրությունից հետո 2018 թվականին ստեղծվեց հանրային խորհուրդը, որի գործունեությունն իրականացվում է որպես կառավարության խորհրդակցական մարմին։ Կարելի է ասել, որ փաստահավաք գործունեությունը մոտ է հանրային խորհրդից ավելած գործունեությանը, առավել նպատակահարմար է համարվել այս առումով փաստահավաք հանձնաժողովը ձևավորել հենց հանրային խորհրդի կազմում։ Սա նոր շունչ կհաղորդի հանրային խորհրդի գործունեությանը, որովհետև մենք գիտենք, որ տևական ժամանակ հանրային խորհուրդը իր գործունեությունը արդյունավետորեն չի իրականացրել և կնպաստի խորհրդի հիմնական խնդիրների լուծմանը, որոնք գտնում ենք, որ շատ կարևոր են, դրանք հասարակության տարբեր շերտերի շահերը ներկայացնելն է, պետական կառավարման գործընթացներին քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությանը նպաստելն է, կառավարության, պետական կառավարման համակարգի մարմինների և քաղաքահասարակության ինստիտուտների միջև փոխադարձ վստահությունը ստեղծելն է։
Այս առումով խնդրում եմ հաստատել այս նախագիծը, կարծում եմ կարևոր նախագիծը։ Շնորհակալ եմ Տիկին Հարությունյան, հարգելի գործընկերներ, ԱՅՍ-ը եւ քաղաքական հանձնառություն է եւ անհրաժեշտություն, բայց ես գիտեմ, որ նաեւ կլինեն քննադատություններ, որ սա ուշացած որոշում է եւ այդ քննադատությունը ոչ օբյեկտիվ անվանել դժվար կլինի։ Այս ընթացքում մենք փաստաբավ գործառույթ ունենալու քաղաքական կամքի հետ որևէ խնդիր չենք ունեցել, բայց այս վերջին 6 տարիների ընթացքում անդադ քննարկվել է եւ ամեն անգամ ինստիտուցիոնալ բնույթի խնդիրներ են եղել, թե որ պետական կառավարման կամ որ մարմնում ինչպես ձևավորվի, ինչպես աշխատի, որտեղ լինի, եւ այդ հետաձգումը եղել է բացառապես սրա հետ կապված, որպեսզի նաեւ նրա աշխատանքի լեգիտիմության հետ կապված խնդիրներ չառաջանան, սահմանադրականության հետ կապված խնդիրներ չառաջանան եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ մյուս կողմից էլ պետք է արձանագրել, որ այն փաստերը, որոնք ենթադրաբար պետք է ուսումնասիրի հանձնաժողովը, այդ փաստերը իրենց տեղում են, այսինքն այդ փաստերը 3 տարի առաջ էին այն նույն տեղում, ինչ որ հիմա են, այդ փաստերը ոչ մեկ չի վերցրել եւ Ա կետից Բ կետ չի տեղափոխել, եւ հույս ունեմ, որ ի վերջո ոչ միայն որ այս հենա որոշումը կայացնելը հարցի մի մասնա, պետք է նաև դա արդյունավետ իրագործվի, հույս ունենք, որ դրա արդյունավետ իրագործումը նույնպես տեղի կունենա, քանի որ խոսքը խորհրդանական օրենքի նախագծի մասին է, խորհրդանական հարթակում համոզված եմ, որ շատ ավելի մանրամասն քննարկում տեղի կունենա եւ նաեւ մեր հանրությունը դրա մասին առավել մանրամասն տեղեկություններ կստանա։ Զեկույցի մեջ դուք ընդհանուր առմամբ նկարագրեցիք, թե ինչի մասին է խոսքը։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։